Ղուկասյան, ամփոփելով, ասեք հիմա ինչ սպասենք, այսօրվա ակցիայի ուղերձը եւս մեկ անգամ։ Հիմա պետք է պահանջենք պատասխանները, տված նամակների պատասխանը երեք ֆրակցիաների ղեկավարներին ուղղված, մեկ էլ Անդրանիկ Քոչարյանին ուղղված, որ պետք է ելնեն պատասխանը տան։ Այլ տարբերակ չկա, թող այդ ֆրակցիաները իրանց ղեկավարների դեմքով ելնեն ասեն միանում են այս պահանջին, թե չէ։ Ով որ միանում է, ուրեմն ես այտենց ասել եմ, մի անգամ չի որ ասել եմ, բազմիցս եմ շեշտել։ Ով կգա այս պահանջին կմիանա իր կուսակցությունով, իր չգիտեմ ինչով, իր դեմքով, ինքը կնշանակի, որ ինքը շահագրգռված է, որ այս ամենը, ով չեկավ, չմիացավ, նշանակում է ինքը կեղտոտ է, ինքը ախտեմ պղտոր է, ինքը մաքուր չի, ինքը վախում է, ինքը վախենալու բան ունի, մտածում է բացահայտվավ, իրանց գլուխներն էլ է թռնելու։ Էդ է, ուրիշ տրամաբանական ոչ մի բան չկա։ Պարոն Ղուկասյան, ԱԱՑ տնօրենն ասում է, որ աշխատանքներ տարվում են, պարբերաբար հանդիպումներ են, անհետ կորածների հարցերով, գերիների, պատանդների եւ այլն եւ այլն թվարկել է։ Մեկ ամ, շուրջ մեկ ամիս առաջ այստեղ հենց ազգային ժողով։ Ձեզ համար տեսանելի որևէ բան արվել է։ Ես ոչ մի ընթացքում չեմ տեսել, ոչ մի տեսանելին գիտեք որն է։ Տեսանելին, որ այդ 191 հոգուց գոնե մի անձի վերաբերյալ ինչ-որ մի հատ տվյալ լիներ։ Չկա։ Չկա։ Էլ ինչ, էլ տեսանելին ոնց է լինում։ Սենց պրոստը խոսքերով ասած, պրոստը խոսքերով շատ բան են ասում։ Ոչ մի բան էլ չի արվում։ Էլ մնացածն էլ չեմ ասում, մնացածն էլ հաթաթա են տալի։ Այսօր մարդիկ ռիսկ չեն անում խոսան, ինչա թե վախում են Նիկոլն ասել է պատերազմ կլինի։ Այդ պատերազմ կլինի, մի րոպե, խաղաղության էս եթե պատերազմով ահես տալը, հետո ստե էս շենքում հարցնում էին, ասում էին այդ միլիարդներն ինչ արը, չասեց, զենք եմ առել։ Ի բա որ արա, այդ թմես դու խաղաղության զենքը խեիր առնում։ Խեիր միլիարդավոր դոլարներ տալի խոսքի զենք առնում։ Դու այդ թում ես խաղաղության։ Հիմա եթե զենքը առել ես, թեմա էլ կա պատերազմի, թողնի, թողնի, ես չեմ վախում, ես անցած անգամ ասեցի, ես նախընտրում եմ զենքը ձեռս կպայքարեմ, քան թե կզաս չոքած թուրքը գա մտնի տունս։ Ես չեմ ուզում այդ իլնի, ես բոլորին եմ կոչ անում, հասկացեք, տանում ա տրան, տանում ա տրան, ուրիշ ձև չկա, այդ թվում ա դեպի թրքացման երկիրը։ Հայաստան չի լինելու, լինելու է Վաստոչնի Ադրբեջան։ Այսքան վաղ Ալիևը ինչ ասել է, արել է։ Հələ չի ելե մի հատ բան, որ Ալիևի ասածով ասվի ու էդից դե իրականություն չդառնա։ Ինչ ասել է առաջ օրվանից սաղ եղել է։ Հենա հիմա էլ հողորտում են էդ, ասում են սենց ա, սենց ա, Վաստոչնի Ադրբեջան, այս տեմպով շարունակվեց, այս տեմպով է ժողովուրդը սենց մնաց, սենց քնած, անջտված, ուղեղներն անջտել են ու նստած սպասում են իրանց պայծառ ապագային։ Ծործորակներդ կտենաք, պայծառ ապագա չեք տենա, որովհետև էս ա տանում տրան։